Հերթական անգամ Էդու Արմենիայի հարթակում, այսօր մեր հյուրն է Իրինա Ղազազյանը, Իրինան կրթության միջազգային փորձագետ է, մասնավորապես հմտացած է անդրագոգիկայի մեջ, ինչ է նշանակում անդրագոգիկան, այսինքն տարեց մարդկանց կրթությամբ հարցերով է զբաղված և այդ առումով բավականին հմուտ է։ Այսօր ունենք շատ հետաքրքիր մի սեմինար, որը կոչվում է «Կրթությունը 21-րդ դարում և Դելորի հիմնասյունները»։ Խորհուրդ կտամ շատ ուշադրի լսեք, որովհետև շատ ուսուցիչներ, կրթության բնագավառի մասնագետներ միշտ հարցնում են. Ժամանակակից աշխարհը բավականին արագ է փոփոխվում։ Այն գիտելիքը, որ մենք ձեռք ենք բերում ընդամենը 4-5 տարվա ընթացքում, բավականին արագ հնանում է։ Ինչպես, ինչ միջոցներով դաստիարակենք կամ ինչ գիտելիքներ տանք մեր ապագա սերունդներին, որպեսզի նրանք կարողանան մրցունակ լինել։ Ահա այս վերապատրաստման մեջ շատ հետաքրքիր պատասխաններ կգտնեք։ Ընդ որում, ես հույս ունենամ, որ մեր լսարանում ունենք ոչ միայն դպրոցական կրթության բնագավառի մասնագետներ, այլ կունենանք նաև մանկապարտեզ, դպրոց, բուհական համակարգ, որովհետև թեման, որի մասին խոսելու է Իրինան, վերաբերում է կրթության բոլոր մակարդակներին։ Շատ լավ, Իրինա ջան, սիրով հանձնում եմ հարթակը քեզ, եթե հարցեր կան, ինչպես կազմակերպենք, ինչ անենք, սիրով կպատասխանեմ։ Շատ շնորհակալ եմ, Սետա ջան, ուրեմն, այո, ինչպես դու ներկայացրեցիր, ես կրթական ծրագրերի և դասընթացների նախագծող և իրականացնող մասնագետ եմ, հա։ Եվ արդեն բոլորը գիտեն, որ ունեմ երկակի մագիստրոսի կոչում, երկուսներ ամերիկյան կրթական, բարձրագույն կրթական հաստատություններից, և վերջին տարիների իմ փորձառությունը հիմնականում տեղի ունեցել մասնագետներին վերապատրաստելու տարբեր փափուկ հմտությունների վերաբերյալ։ Ուրեմն, այսօրվա մեր թեման լինելու է 21-րդ դարի կրթությունը և Դելորի հիմնասյունները։ Ուրեմն, ինչի մասին ենք մենք խոսելու այսօր, մենք ուսումնասիրելու ենք 21-րդ դարի կրթությունը և ինչպիսի մարտահրավերներ է այն նետել հասարակությանը տարբեր երկրներում, նաև մենք փորձելու ենք անդրադարձ կատարել մեր ավանդական կրթական մոդելին, դիտարկելու ենք նրա առանձնահատկությունները, վերջնարդյունքները, նաև այն հասարակությունը, որը ձևավորվել է ավանդական կրթության մոդելի արդյունքում։ Հետո իհարկե մենք կուսումնասիրենք 21-րդ դարի կրթության սկզբունքները կամ ինչպես անվանում են կամ ինչպես լայն տարածում է գտել այն որպես Դելորի 4 հիմնասյունները և նաև կփորձենք տեսնել, թե այդ սկզբունքների վրա կառուցած կրթական մոդելները ինչ առանձնահատկություններ ունեն, ինչ վերջնարդյունքներ են գրանցել և նաև ինչպիսի հասարակություն են ձևավորել մի շարք զարգացած երկրներում։ Ուրեմն, սկսենք։ Ինչպիսին է 21-րդ դարի կրթությունը։ Մենք բոլորս գիտենք, որ այսօրվա իրականությունը շատ արագ փոփոխվում է, շատ անկախատեսելի է և մարտահրավերներ է նետում կրթության ավանդական մոդելին, քանի որ կրթական համակարգից ակնկալվում է, որպիսի հասարակությանը պիտանի մարդիկ, որի շնորհիվ հասարակությանը պիտանի մարդիկ ձևավորվեն, հա։ Իսկ ինչպիսին է այսօրվա հասարակությունը առհասարակ։ Մենք ունենք գլոբալ գիտելիքահենք տնտեսություն, որտեղ պահանջված են միայն բարձրակարգ և հմուտ մասնագետներ։ Այդ մասնագետների գործունեության միջավայրը գլոբալ է և իրենցից ակնկալվում են նոր հմտություններ ձեռք բերելու կարողություններ։ Անընդհատ մարդիկ պետք է իրենց հմտությունները համալրեն և այդ պրոցեսը շարունակական է։ Եվ բնականաբար դրա կարիքը կա, քանի որ մարդիկ իրենց գործունեությունը իրականացնում են տեխնոլոգիական արագ փոփոխվող բնագավառներում։ Եվ հետևաբար կրթությունը
պետք է թույլ տա մարդկանց եւ հասարակությանը իրենց կարիքները բավարարել։ Երբ մենք խոսում ենք 21-րդ դարի կրթության նպատակների մասին, մենք փորձում ենք հասկանալ, թե ինչպիսին է կրթության բովանդակությունը առհասարակ։ Եվ բնականաբար բոլորիս համար շատ ոնց որ հասկանալի է հետևյալ 3 տարերը մեր կրթության համակարգի, որոնք են ուսուցիչները, ովքեր պետք է ունենան բովանդակությունը ճիշտ մատուցելու հմտություններ, պետք է լինի բարենպաստ միջավայր ուսուցման գործընթացը արդյունավետ կազմակերպելու համար, եւ նաեւ ուսումնառության բովանդակությունը պետք է առարկայի վերաբերյալ կարևոր տեղեկություններ հաղորդի ուսուցանվողներին եւ ոչ միայն։ Հիմա ուրեմն ես ձեզ կուզենայի փորձել առաջարկել մտածել, թե այլ ինչ կարևոր տարեր են, կարևոր տարեր կան կրթության մեջ, ինչպիսի բովանդակություն է հարկավոր, որպիսի կրթությունը իրականացնի այն, ինչ իր առջև դրված է, այսինքն ձևավորի հասարակություն, որտեղ անհատները կարողանում են իրականացնել իրենց ներուժը։ Եվ քանի որ ես չունեմ հնարավորություն լսելու ձեր պատասխանները, անցնեմ հաջորդ սահիկին, այստեղ ուրեմն տեսեք, բացի նրանից ինչ որ ունենք հնարավորություն սեդա ասա։ Չէ, կարող եմ առաջարկել զրուցարանում գրեն։ Եթե կուզես կարող ենք 1 րոպե զրուցարանը պատասխանները իրենց։ Հարցը կրկնենք, հա, ձեր կարծիքով ինչ բաղադրիչներ պետք է ունենա կրթությունը։ Այո, բացի, այո, բացի նշված 3 բաղադրիչներից, այլ ինչ բաղադրիչներ պետք է լինեն մեր կրթության համակարգում, հա։ Եթե, այո, եթե պատասխաններ կան, ես սիրով կընթերցեմ, կան ոնց որ պատասխաններ, տեսնենք, չէ, դեռ չկան։ Չկան պատասխաններ, ուրիշ… Իսկ համակարգի պետք ուղակի, 1 րոպե եթե սպասես, կհասցնեն, հա, հավաքել։ Okay. Ուրեմն բացի ուսուցիչներից, ովքեր ունեն հմտություններ ճիշտ բովանդակությունը մատուցելու միջավայր, որը թույլ է տալիս գործընթացը արդյունավետ կազմակերպել, նաև ուսումնառության բովանդակություն, որը կարևոր տեղեկություններ է հաղորդում առարկաներից ուսուցիչ աշակերտներին, այլ ինչ բաղադրիչներ են հարկավոր կրթության համակարգում։ Տեսնենք, չկան։ Դեռ պատասխաններ չկան։ Արդյունավետ մեթոդներ, օքեյ։ Ուրիշ։ Որպեսզի հիշում ենք մեր նպատակը հետևյալն է, որպեսզի ձևավորվեն մարդիկ, ովքեր որ կկարողանան իրենց ներուժը իրականացնել, հա, ներկայիս գլոբալ տնտեսության միջավայրում։ Արդ գլխավոր է նաև փորձի միջոցներ, կրթության բովանդակություն, կոմպետենտ մարդ ձևավորելու համար մոտիվացիա, հանդուրժող, համագործակցային աշխատանքի հմտություններ, օքեյ, բազմակի մեթոդների կիրառում, օքեյ, լավ, հիմա անցնենք հաջորդ սահիկին եւ տեսնենք, թե ինչ է մեզ պետք բացի նշված 3 տարերից։ Ուրեմն մեզ պետք է մարդկանց մեջ կամ մեր աշակերտների մեջ ձևավորել պատրաստակամություն ամբողջ կյանքում շարունակական ուսումնառության մեջ իրենց ընդգրկելու, հա, այսինքն իրենք պետք է պատրաստ լինեն ցկյանս ուսումնառության։ Սա շատ կարևոր է, որպեսի ձևավորվի սովորող հասարակություն։ Եվ այսօրվա դրությամբ դա իրոք զարգացած երկրներում արդեն
ակնհայտ երևում է հասարակության այդ հատկանիշը։ Եվ բացի դրանից մեզ պետք են այնպիսի տարեր մեր ուսումնառության մեր կրթական համակարգում կամ կրթության բովանդակության մեջ, որը թույլ կտա մեր անհատներին առհասարակ հիմնախնդիրներ լուծել։ Երբ խոսքը գնում է հիմնախնդիրներ լուծելու հմտությունների մասին, մենք այստեղ ի նկատի ունենք մի շարք հմտություններ, որոնք են այդ հմտությունները, ուրեմն ստեղծագործական, քննադատական, մետաիմացական հմտությունների ձևավորում, թիմային աշխատանքի հմտություններ, համագործակցելու հմտություններ, պատասխանատվություն, նաև որոշումներ կայացնելու հմտություններ։ Այսինքն այս բոլոր հմտությունները պետք է ներառվեն կրթության բովանդակության մեջ, հա՞։ Եվ բացի նրանից պետք է աշակերտների մոտ ձևավորենք պատրաստակամություն ամբողջ կյանքում շարունակական ուսումնառության։ Հիմա եկեք փորձենք անդրադարձ կատարել մեր ավանդական կրթական մոդելներին։ Մենք բոլորս գիտենք, ինչպես են մեր ներկայումս կրթությունը մի շարք զարգացող երկրներում իրականացվում, հա։ Մենք ունենք ուրեմն դասաժամեր, հստակ դասացուցակ, շաբաթը 5 օր աշակերտները հաճախում են դպրոց, դասագրքեր կան եւ միանման առաջադրանքներ եւ գնահատականներ։ Իհարկե բոլորիս համար պարզ է, որ ներկայիս կրթության մոդելը հիմնական շեշտը դնում է գիտելիքը հաղորդելու վրա, եւ ոչ մի հմտություն, ոչ մի մտածողության ձև չի զարգացնում աշակերտների մոտ։ Այսինքն ներկայիս կրթության մոդելը շատ թերի է, եւ մենք տեսնում ենք, թե ինչպիսի տեսարաններ, հա, ինչպիսի տեսարանների կարող ենք ականատես լինել մեր դասերի ընթացքում աշակերտներ, ովքեր ներգրավված են ուսումնառության մեջ։ Ուրեմն, ավանդական կրթության առանձնահատկությունները որոնք են։ Մենք ունենք միջավայր, որտեղ աշակերտները անընդհատ փորձում են հասակակիցներից հետ չմնալ եւ նույն տեմպով առաջ ընթանալ։ Դուք գիտեք բոլորը, ուսուցիչները հնարավորություն չունեն աշակերտներին աջակցելու դասերից դուրս, սովորողները նույնպես սահմանափակ հնարավորություններ ունեն միմյանց հետ համագործակցելու։ Ուսումնառությունից դուրս, հա, ֆորմալ կրթական հաստատություններից դուրս աշակերտները առնչվում են տեխնոլոգիաների հետ, իրենց կյանքը հագեցած է տարբեր թվային սարքերով, եւ իրենք միմյանց հետ կարողանում են հաղորդվել համացանցի եւ սոցիալական հարթակների միջոցով, սակայն իրենք պարտադրված են վերադառնալ մի միջավայր, կրթական միջավայր, որը շատ ստատիկ է, որտեղ կան դասագրքեր, այսինքն թղթի վրայից գիտելիքը ստանալու տարբերակ, որը իրենց համար արդեն շատ անհետաքրքիր է եւ իրենց իրականությունից հեռու, հա։ Բացի դրանից մեր ավանդական կրթության առանձնահատկությունները որոնք են։ Հիմնականում մեր ուսումնական ծրագրերը շատ ծանրաբեռնված են գիտելիքներով, եւ բացի գիտելիքներից ուրիշ ոչինչով կարելի ասել, հիմնականում այդ գիտելիքները, այդ բովանդակությունը աշակերտներին հետաքրքիր չէ, որովհետեւ իրենց հետաքրքրությունները հաշվի չեն առնվել ուսումնական ծրագրերը կազմելիս կամ դասագրքերը ստեղծելիս, առաջադրանքներ, որոնք բնականաբար իրենց անհրաժեշտ հմտություններ իրենց համար չեն ձևավորում, եւ ուսումնառությունը ընդհանրապես պասիվ գործընթաց է։ Եվ ցավոք սրտի ես պետք է հետեւյալը ձեզ ցույց տամ, ուրեմն այստեղ մենք ինչ ունենք։ Ես ավանդական կրթության դերնարդյունքները ձեզ համար այստեղ ուրեմն հետեւյալ table աղյուսակներ, այո, հետեւյալ աղյուսակների մեջ տեղադրել եմ։ Ուրեմն տեսեք, ՄԱԿ-ի մարդկային զարգացման ինդեքսը 2009 թվականի եւ 2019 թվականի ես համեմատել եմ իրար հետ,
Նախ ձեզ ասեմ, ինչ է ՄԱԿ-ի մարդկային զարգացման ինդեքսը իրենից ներկայացնում, ուրեմն սա ցուցանիշ է կրթության, առողջության եւ կենսամակարդակի ցուցանիշը տարբեր երկրներում եւ այդ ցուցանիշի հիման վրա եզրակացություններ են արվում, թե որքանով է հնարավոր արժանավայել կյանքով ապրել տվյալ երկրում, հա։ Ուրեմն տեսեք ինչ ունենք մենք այստեղ։ 2009 թվականին Հայաստանի վարկանիշը եղել է 187 երկրից, ուրեմն Հայաստանը 87-րդ տեղում է կարելի ասել եղել 2009 թվականին, 2019 թվականին 81-րդ տեղում է հայտնվել։ Այսինքն կրթության վերջնարդյունքը, հա, այստեղ հստակ երևում է, թե մենք մեծ առաջընթաց չեն գրանցել 10 տարվա ընթացքում, եւ բացի նրանից, որ մենք մեծ առաջընթաց չենք գրանցել, մենք այստեղ ունենք հետեւյալը. 2019 թվականին երկրների քանակը կարծես մի քանիսով ավել է եղել, եթե ճիշտ եմ հիշում, 2-3 երկիր ավել է եղել, այսինքն նույնիսկ մենք այստեղ շատ չնչին առաջընթաց են գրանցել, հա, կարելի ասել։ Եվ ցավոք սրտի այս վարկանիշը ցույց է տալիս մեր կրթության արդյունավետությունը, հա, վերջնարդյունքը, մեր կրթության որակը։ Համեմատության կարգով այստեղ ես ներկայացել եմ այլ երկրներ, որոնք մեր, ոնց որ ասեմ, Հայաստանի կարգի ցուցանիշներ են ունեցել, եւ կարող եք տեսնել, որ երկրներն են դրանք. Պերուն, Ուկրաինան, Մակեդոնիան, Բոսնիան, Հերցեգովինա, այսինքն բոլոր զարգացող երկրները կամ զարգացող երկրներից մի քանիսը, հա։ Եվ հետաքրքիր է, թե ինչպիսի հասարակություն է ձևավորել ավանդական կրթության մոդելը։ Ուրեմն տեսեք, հասարակություն, որի անդամներ իրենց համարում են իրադարձությունների քմաճուկին մատնված, եւ անկեղծ ասած, այս տվյալները, այստեղի կատվությունը ես ինքս չեմ գրել, ես վերցրել եմ տարբեր աղբյուրներից, տարբեր զեկույցներից, եւ հետեւյալ պատկերն է ստացվել, որ ավանդական կրթության մոդելները ձևավորել են հետեւյալ հասարակությունը։ Հայաստանում դա առ այսօր, ոնց որ ասում են, պատկերն այսպիսին է, զարգացած երկրներում նման պատկեր եղել է 30 տարի առաջ։ Եվ ինչպիսին է այդ պատկերը Հայաստանում։ Հասարակություն, որի անդամները իրենց համարում են իրադարձությունների քմաճուկին մատնված, հասարակություն, որտեղ փոխընդրման, հարգանքի, հանդուրժողականության եւ համերաշխությունը բացակայում է, հասարակություն, որտեղ մարդիկ չունեն էական հմտություններ եւ մեծամասնությունը չունի մտածողության ունակություններ, հասարակության հանդեպ պատասխանատվության բացակայություն անհատների կողմից եւ նաեւ հոգեվոր եւ մշակութային այլ տարբերությունների հանդեպ անհանդուրժողականություն։ Հիմա որ ես ձեզ խնդրեմ ձեր կարծիքը հայտնել, ինձ հետաքրքիր է տեսնել, թե որքանով եք դուք համամիտ նման պատկերի հետ, որքանով է Հայաստանում ըստ ձեզ այսօրվա դրությամբ հասարակությունը այնպիսին, ինչպիսին ես ներկայացրեցի այստեղ։ Եթե համամիտ եք, գրեք ենթարենք այո կամ մեկ, եթե համամիտ չեք, գրեք երկու կամ ոչ, ուղղակի հետաքրքիր է տեսնել, որքանով եք դուք այս տվյալների հետ համամիտ։ Ես հիմա մի քիչ կսպասեմ, տեսնենք ըստ ձեզ Հայաստանում հասարակությունը շատ է տարբերվում ներկայացված հասարակությունից, որը եղել է ավանդական կրթության մոդելների վերջնարդյունքը։ Համամիտ եք, մի հոգի պատասխանեց, համամիտ եմ։ Այդքան էլ համամիտ չեք։ Okay, հետաքրքիր կլինի նաև լսել, թե ինչու համամիտ չեք։ Այսինքն Հայաստանը բացառություն չի, Հայաստանում նույն հասարակությունն է ձևավորվել, որը որ ասենք եղել է զարգացած երկրներում 30 տարի առաջ։
հիմնականում որոշ չափով համամիտ եք, օքեյ։ Լավ, անցնենք առաջ, ուրեմն, ինչ, քանի որ հասարակությունը այնքան էլ այն չէր, ինչ որ ցանկալի էր, հա, որ լիներ, 1990 թվականներին, ուրեմն ՄԱԿ-ի ստեղծվեց հանձնաժողով, ՄԱԿ-ի կրթության, գիտության և մշակույթի գործակալությունում, և այդ հանձնաժողովը գլխավորեց Ժակ Դելորը։ Եվ որն էր այդ հանձնաժողովի նպատակը։ Ուրեմն, իրենց նպատակն էր կամ իրենց հանձնարարվել էր ուսումնասիրել գլոբալ միջավայրը, որի համատեքստում փորձել հասկանալ կրթության դերը և նպատակները։ Եվ ուրեմն 1996 թվականին Ժակ Դելորը և հանձնաժողովի մյուս անդամները ներկայացնում են մի զեկույց, որտեղ իրենք առաջադրում են սկզբունքներ, որոնցով պետք է առաջնորդվեն նոր կրթական մոդելները, հա, որոնք պետք է լինեն նոր կրթական ծրագրերի հիմնասյուները, այսպես ասած, և որոնք են այդ սկզբունքները կամ ինչպես մենք բոլորս գիտենք Դելորի 4 հիմնասյուները։ Դրանք են ուրեմն սովորել իմանալու համար, սովորել գործելու համար, սովորել լինելու համար և սովորել միասին ապրելու համար։ Ուրեմն այստեղ մի բան պետք է նշեմ, այդ բոլոր սկզբունքները, որոնք ներկայացված են Դելորի զեկույցում, չեն դիտարկում կրթությունը որպես հրաշք մի միջոց, որը որ կբացի մարդկության առջև բոլոր դռները և թույլ կտա մարդկանց իրականացնել իրենց բոլոր իդեալները, այլ կրթությունը դիտարկում է որպես լավագույն միջոց մարդկային ներուժը զարգացնելու և համերաշխ հասարակություն ձևավորելու համար։ Հիմա մենք կանցնենք այդ հիմնասյուների յուրաքանչյուրի կուսումնասիրենք այդ հիմնասյուներից յուրաքանչյուրը, հա, որպեսզի տեսնենք, թե նոր կամ ժամանակակից կրթության մոդելները ինչ բովանդակություն ունեն, և այսպիսով սովորել իմանալու համար։ Սովորել իմանալու համար, ուրեմն ինչ նպատակները ներառում այս հիմնասյունը կամ այս սկզբունքները։ Առաջինը դրանցից իհարկե հիմնարար գիտելիքները վարպետության հասցնելն է, սովորողների մոտ սովորելու հմտություններ ձևավորելն է, նաև զարգացնելն է հիշողություն, երևակայություն, ստեղծագործական, քննադատական և մետաիմացական մտածողություններ, օգնելու նրանց հասկանալ և պահպանել միջավայրը, նաև իհարկե ունենալ հմտություններ իրական հիմնախնդիրներ լուծելու։ Այսինքն, այս ամենը պետք է ներառել նոր կրթական, ըստ իրենց, հա, պետք է այս ամենը ներառվեր նոր կրթական մոդելների մեջ, և բացի դրանից, ուրեմն սովորողները պետք է կարողանան կիրառել գիտական մեթոդները և գործիքները, զարգացնել գիտական ոգի և պրպտուն միտք, ձևավորել ինքնուրույն դատողություն, նաև ձևավորել բարոյական արժեքներ, ըստ իրենց բարոյական արժեքները դրանք գործել ավանդույթների և համոզմունքների համաձայն, նաև հարգել բազմակարծիքությունը։ Սա իրենց առաջադրած ուրեմն բարոյական արժեքներն են, որը պետք է կրթությունը հաղորդի կամ ձևավորի սովորողների մեջ։ Հաջորդ հիմնասյունը դա սովորել գործելու համար հիմնասյունն է, ուրեմն այստեղ շեշտը դրված է այն հմտությունների վրա, որոնք մարդկան ժամանակակից անհատներին հարկավոր են կյանքի և մասնագիտության մեջ իրենց ներուժը իրականացնելու, հա, իրենց դրսևորելու համար։ Եվ այստեղ ուրեմն ունենք հետևյալը, սովորողները պետք է կարողանան համագործակցել թիմայի միջավայրում, պետք է կարողանան իրենց սովորածը
իրականում կիրառել տարբեր միջավայրերում, ձևավորել իմաստալից փոխհարաբերություններ, փոխհարաբերվելու հմտություններ, ձևավորել տարբեր իրավիճակներում որոշումներ կայացնելու եւ գործելու կարողություններ։ Եվ ինչպես արդեն տեսնում եք, բավականին հագեցված է կրթության բովանդակությունը, հա, հմտություններով եւ արժե համակարգով եւ նաեւ առարկայական բովանդակությամբ։ Հաջորդ հիմնասյունը դա սովորել լինելու համար, այստեղ կարևորվում է անհատի համակողմանի զարգացումը, որը իրեն թույլ կտա ինքնուրույն գործել եւ դատողություններ անել տարբեր իրավիճակներում, նաև պատասխանատվություն ունենալ իր արարքների եւ իր, ոնց որ ասում են, արտահայտած մտքերի համար։ Բացի դրանից, մարդիկ պետք է, կրթությունը պետք է մարդկանց կամ սովորողներին թույլ տա, որպեսզի զարգացնի իր տաղանդները, որոնք են եղագիտական, գեղարվեստական, գրական եւ մարզական, գիտական, մշակութային եւ սոցիալական։ Այսինքն բոլոր տաղանդները կրթությունը պետք է թույլ տա անհատներին զարգացնել։ Եվ նաեւ շատ կարեւորվում է մարդկանց ներգրավվածությունը հանրօգուտ գործունեության մեջ, այսինքն սովորողներին նաեւ ներգրավում են տարբեր տեսակ հանրօգուտ աշխատանքների մեջ, հիմնականում կամավոր են, կամավոր գործունեություն են իրականացնում աշակերտները։ Եվ վերջին հիմնասյունը դա սովորել միասին ապրելու համար, ուրեմն Դելորը, հաշվի առնելով գլոբալ տնտեսությունը, շատ կարևորում է այս հիմնասյունը, որպեսզի մարդիկ աստիճանաբար կարողանան դառնալ աշխարհի քաղաքացիներ, հա, իրենք պետք է կարողանան ճանաչել առաջին հերթին իրենք իրենց եւ փորձեն ընկալել ուրիշներին, այսինքն այլ մշակույթի, այլ ազգի ներկայացուցիչներին, եւ բացահայտել այլ ազգի մարդկանց եւ փորձել հոգատար վերաբերմունք ունենալ նրանց հանդեպ, նաեւ ձևավորել հասարակությունը, հակասությունները կառավարելու եւ հարթելու հմտություններ։ Այս, ոնց որ ասում են, այս բոլոր հմտություններն ու վերաբերմունքը նույնպես ներառված է նոր մոդելներով կրթության բովանդակության մեջ։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպիսին են այդ նոր կրթության մոդելները, հա, ժամանակակից կրթությունը ինչպիսին է։ Ուրեմն այն իրականացվում է բնականաբար նորագույն տեխնոլոգիաների միջոցով, ինտերակտիվ գրատախտակներ, թվային դասագրքեր եւ գրադարաններ, սոցիալական ուսումնառության հարթակներ, 24 ժամ, շաբաթը 7 օր ուսումնառության հնարավորություն, անհատական առաջադրանքներ, առցանց վիրտուալ կամ հիբրիդ միջավայր։ Սա նոր կրթության մոդելների միջավայրն է դեռ, հա, այս ամենը։ Եվ ես կուզենայի մենք փորձենք հասկանալ, թե որքանով է այս ամենը հնարավոր իրականացնել Հայաստանի համատեքստում, հաշվի առնելով Հայաստանի սահմանափակ հնարավորությունները։ Ուրեմն, ժամանակակից կրթության առանձնահատկությունները որոնք են։ Ժամանակակից կրթության միջավայրը թույլ է տալիս, ինչպես նշեցի, զարգացնել մարդուն բազմակողմանի զարգացնել, հիմնականում շեշտը դրվում է կյանքի եւ սոցիալական հմտությունների վրա։ Բնականաբար տեղեկատվական տեխնոլոգիաների հմտություններ նույնպես հարկավոր է զարգացնել սովորողների մեջ, հաղորդակցվելու հմտություններ, ընդ որում հաղորդակցվելու եւ գրավոր եւ բանավոր եւ հիմնականում անգլերեն լեզվով։ Եվ նաեւ իհարկե շատ կարեւոր է մշակութային ինքնության պահպանումը եւ միջմշակութային կամ միջազգային ընկալումը, որը որ նույնպես ժամանակակից կրթության հաջողված մոդելները թույլ են տալիս իրականացնել։ Բացի դրանից, ուրեմն ժամանակակից կրթության մոդելները թույլ են տալիս աշակերտներին նյութը ուսումնասիրել տարբեր ձևերով եւ անհատական տեմպերով։ Ուսուցիչներին թույլ են տալիս նյութը փոփոխել եւ ավելի հարմարեցնել յուրաքանչյուր աշակերտի կարիքներին։
բնականաբար աշակերտները ունեն թեմաները բազմակի անգամ վերանայելու հնարավորություն, իրենց գիտելիքները տարբեր ձևերով ներկայացնելու հնարավորություն եւ միմյանց հետ իմաստալից ձևով համագործակցելու եւ փոխհարաբերվելու հնարավորություն։ Եվ ուրեմն այլ ինչ կարող ենք ասել կրթության նոր մոդելների մասին, որ բնականաբար կրթության բովանդակությունը հիմնականում ինտեգրված է, հա, միջառարկայական ուսուցումը ինտեգրված ձևով է իրականացվում, կարևոր հմտությունները վարպետության են հասցվում, թվային համակարգերը թույլ են տալիս գիտություն գիտելիքը մատուցել եւ գնահատել, եւ նաեւ ուսումնառությունը կազմակերպվում է իրական խնդիրների հիման վրա եւ նախագծային աշխատանքներ նույնպես ներառված են կրթության բովանդակության մեջ։ Ուրեմն հիմա ես ձեզ ցույց եմ տալիս հետեւյալ ցուցակը ժամանակակից երկրների կամ ավելի շուտ զարգացած երկրների, հա, ինչպիսի վերջնարդյունքներ են գրանցվել այդ երկրներում, որտեղ որ նոր մոդելը հաջողությամբ կարողացել են իրականացնել։ Բնականաբար այդ երկրները զարգացած երկրներն են, եւ դուք տեսնում եք այդ երկրները ուրեմն ունեն շատ բարձր վարկանիշ, սա 2019 թվականի ուրեմն ՄԱԿ-ի զարգացման ինդեքսի տվյալներն են, եւ այստեղ կարող ենք տեսնել, թե որ երկրները ունեն ամենաբարձր վարկանիշները, հա՞, Նորվեգիա, Շվեյցարիա, Իռլանդիա, Գերմանիա, Հոնկոնգ եւ այլն, որը հնարավոր է եղել իհարկե այդ ամբողջը կրթության բովանդակության մեջ ներառելու շնորհիվ, հա, իրենք կարողացել են այդ ամենը ներառել, հաջող ձևով ներառել իրենց կրթական համակարգում։ Եվ ինչպիսի հասարակություն են ձևավորել արդյունքում, հասարակություն, որտեղ մարդիկ իրենց համարում են աշխարհի քաղաքացիներ, ես ինչպես արդեն ասեցի, Բելորի հիմնասյուներից մեկը սովորել միասին ապրելու համար շեշտը դնում է մարդկանց աշխարհի քաղաքացիներ դարձնելու վրա, հա, որ աստիճանաբար մարդիկ ինտեգրվեն գլոբալ հասարակության մեջ։ Եվ այդ երկրներում, զարգացած երկրներում հենց հասարակությունը այդպիսին է, մարդիկ իրենց համարում են աշխարհի քաղաքացիներ, նրանք նաև իրենց արմատներից չեն կտրվում, մարդիկ, ովքեր ակտիվ դեր ունեն իրենց ազգի եւ տեղական կյանքի համայնքում, մարդիկ ունեն հնարավորություն իրականացնել իրենց ամբողջ ներուժը սեփական ավանդույթների եւ մշակույթի միջավայրում, մարդիկ ունեն ովքեր ինքնավար են եւ փոփոխություններին հարմարվող, եւ ընդհանուր առմամբ հասարակությունը սովորող հասարակություն է, հա, յուրաքանչյուր անհատ ունի զարգանալու բոլոր հնարավորությունները։ Եվ հիմա ես ժորդան ձեզ ուրեմն հետեւյալ գծապատկերն եմ ցույց տալիս, որպեսզի ավելի պատկերավոր դուք տեսնեք, որտեղ են զարգացող երկրները իրենց վարկանիշով եւ որտեղ են, ասենք, որտեղ են զարգացած երկրներ իրենց վարկանիշով, երբ խոսքը վերաբերվում է կրթության վերջնարդյունքների շնորհիվ ձևավորված հասարակության մասին, հա, ուրեմն տեսեք, ես էստեղ ներկայացրել եմ առաջին 10 երկիրը, զարգացած երկրներն են դրանք բոլորը, եւ զարգացող երկրները, որոնց թվում է նաեւ Հայաստանը։ Եվ հիմա ինձ շատ հետաքրքիր է լսել ձեզ, թե որքանով է հնարավոր Հայաստանում իրականացնել նոր մոդելները, հա, կրթության նոր մոդելը, որը որ շատ հագեցած է իր բովանդակությամբ եւ նաեւ նորագույն տեխնոլոգիաներ, որոնք օգնում են այդ բովանդակությունը մատուցելու եւ գիտելիքները գնահատելու եւ առհասարակ միջավայրը, կրթության միջավայրը միանգամայն տարբերվում է մեր իմացած կրթության միջավայրից, այսինքն դասա
դասարաններ, դասաժամեր, դասագրքեր եւ այլն։ Ըստ ձեզ որքանով է հնարավոր Հայաստանին, որը ունի շատ սահմանափակ գիտական ներուժ եւ նաեւ տեխնոլոգիական ռեսուրսներ, որքանով է հնարավոր նման պայմաններում իրականացնել այն, ինչ որ իրականացրել են զարգացած երկրները, ովքեր ունեցել են շատ ավելի խորը գիտելիքներ կամ շատ ավելի լուրջ գիտական ներուժ եւ նաեւ ռեսուրսների առումով, տեխնոլոգիական ռեսուրսների առումով եւ այլ ռեսուրսների առումով իրենք շատ ավելին հնարավորություն են ունեցել։ Եվ դրա համար ես կուզենայի, որ դուք լրացնեիք հետևյալ հարցաշարը, երեք հարցից բաղկացած, ես հիմա փորձեմ ձեզ դա ուղարկել, հա։ Ես կտեղադրեմ այստեղ եւ կուզենայի, որ դուք պատասխանեիք հարցերին, ընդամենը երեք հարց է։ Ասասե դա։ Մենք որ հենց Իրինան տեղադրի, զրուցարանում էլ որևէ մեկը չգրի որևէ բան, որ հողումը մնա, հա։ Սեղմեք վրան, միանգամից այստեղ Google հարցումը կանցկացնեք, կտեսնեք։ Այո, եւ պատասխաններն էլ կտեսնենք միանգամից։ Ըստ ձեզ որքանով է հնարավոր իրականացնել այդ նույն մոդելը Հայաստանում, երբ որ դուք տեսաք ինչպիսի մեծ տարբերություն կա այն երկրների, որտեղ նոր մոդելը հաջող ձևով իրականացրել են, հա, իրենց եւ Հայաստանի նման զարգացող երկրների մեջ, ինչպիսի մեծ տարբերություն կա, երբ խոսքը գնում է մասնագետների ներուժի եւ նաեւ ռեսուրսների, ֆինանսական, տեխնիկական ռեսուրսների մասին։ Իրինա ջան, դու կտեղադրես, հիմա խնդրեմ որևէ մեկը ոչինչ չգրի զրուցարանում, կտեսնեք հիմա հղումը, սեղմեք վրա, միանգամից կբացի պատուհանը ձեր մոտ։ Հիմա Իրինան կտեղադրի զրուցարանում։ Ես տեղադրել եմ արդեն, սեդա։ Չէ, ես չեմ տեսնում, որ խնդրեմ մի հատել։ Ոյ, կներես, ես կներես, ես ընդհանուրին չեմ տեղադրել, ես հասմիկին եմ։ Հա։ Ա հիմա արդեն բոլորի համար։ Սեղմեք հղումի վրա, հա, կապույտ գույնով տեսնեք վերջինն է զրուցարանում։ Կբացվի ձեր մոտ պատուհան, կլրացնեք եւ մենք պատասխանը, իհարկե անհատապես չէ, բայց թիմի ամբողջ պատասխանը կտեսնենք էկրանին։ Այո, եւ ես կկիսեմ, բոլորս միասին կտեսնենք։ Ունենք արդեն պատասխանները։ Մի հատ ես փորձեմ նայել։ Դու կարող ես ուզում ես արդեն պատասխանները ցույց տաս, տեսնենք փոփոխությունը միանգամից։ Օ, ոնց որ թե դեռ չեն ստացել հղումը, կան մարդիկ, որ չեն ստացել հղումը։ Ես հիմա նորից կտեղադրեմ, կխնդրեմ որևէ մեկը չգրի, ըստ էության նորից տեղադրված է, կապույտ գույնով դուք տեսնում եք, բոլորին ուղարկում ենք զրուցարանում, որ բացեք վերջինը, որի չեսնեք ներքև, կտեսնեք Google-ի հղում է։ Հիմա բոլորը պիտի տեսնեն, նախորդն է կար, բոլորը պիտի տեսնեին։ Կստուգես Իրինա ջան, պատասխաններ կան արդեն։ Ես հա, պատասխաններ կան, բայց իհարկե քիչ են դեռ, 6 հոգի է առայժմ, 7 հոգի պատասխանել։ Հիմա ես այո, մի քիչ, մի 2-3 րոպե սպասենք, թող հնարավորին շատ մարդիկ պատասխանեն, որտեվ հետաքրքիր է ուղղակի հասկանալ, թե ինչ են կարծում մենք մեր արչեվ ծառացած խնդրի մասին, հա։ Ես հիմա կարող եմ արդեն կիսել իմ էկրանը, որպեսզի բոլորս միասին հետևենք արդյունքներին։ Կիսի ընթացքում կտեսնենք արդեն։ Այ հեսա։
Ուրեմն ունենք քանի պատասխան, 37 պատասխան։ Քառասնչորս պատասխան առայժմ։ Այստեղ գրառում կա, որ չի բացում։ Երևի պիտի ձեր հեռախոսի կամ համակարգչի վրա Google հաշիվ ունենաք բացած, որ թույլ տա։ Կամ խորհուրդ կտամ, նորից փորձեք, հա, բացել։ Ոչինչ, եթե ոմանց մոտ չի բացում, չեք կարողանում կապը թույլ լինելու պատճառով, կարծում ենք խնդիր չէ, բայց ցանկալի որ մեծամասնությունը մասնակցեն, եւ կարծես թե մեծամասնությունը այո արդեն մասնակցում են։ Ու մոտ չի ստացում, խնդիր չի։ Մեր լսարանը ուրեմն բաղկացած է 100-ից ավել մասնակիցներից։ Մենք ունենք 67 պատասխան առայժմ։ Բայց կարծես թե պատասխանները շարունակվում են, եթե դեմ չէ, սպասի 1-2 րոպե։ Օկեյ, սպասենք, այո։ Մենք քանի որ նոր մասնակիցներ ունենք, ովքեր նոր մուտք գործեցին հարթակ, եւս մեկ անգամ հղումը տեղադրում եմ, մենք հիմա հարցում ենք անցկացնում, հարցման պատասխանները կարող եք տեսնել Google հարցում է, հա, երբ որ սեղմեք այս հղումի վրա եւ գնաք ու լրացնեք հարցումը։ Նորից տեղադրեմ, փորձեք անել։ Հարցը կտեսնեք, Google հողումը բացեք, հարցը այնտեղ են։ Մեր լսարանի պատասխանները շատ ներկայացուցիչ կլինեն, որովհետև հիմնականում ուսուցիչներ են եւ կրթության ոլորտի մասնագետներ, հա, մեր հարցման պատասխանները տվողները։ Հետաքրքիր հետաքրքիր փաստ ենք արձանագրելու, հա, այստեղ ուրեմն քանի մասնակցի, 73 մասնակցի պատասխան ունենք առայժմ։ Կարծես թե այլևս տեղաշարժ չկա, Լինա, երևի սա այն հնարավորությունը, որ լսարանն ուներ։ Չէ, դեռ կան գրանցումը պատասխաններ։
Լավ, մի 3 րոպե սպասենք, հա, ոչ ավել։ Ամենայն դեպս Լուսանը մեծամասնության կարծիքը արդեն կա։ Այո, այո, ունենք կարծիքը մեծամասնության եւ ուրեմն մեր պատկերը ստացած պատկերը հետեւյալն է, հա։ Մեր լսարանի 25%-ից ավելը կարծում է, որ 2-ից 4 տարի է հարկավոր նոր մոդելը ներառել կամ ներդնել հայկական կրթական համակարգում կամ Հայաստանում։ Ուրեմն Գերիշխով մեծամասնությունը կարծում է, որ 5-ից 7 տարի է հարկավոր, հա, 30 համարյա 37%-ը նման կարծիք ունի։ 22%-ը կարծում է, որ հարկավոր է 7-ից 10 տարի, 16%-ը կարծում է, որ 10 տարուց ավելի հարկավոր, և ուրախալի է, որ ոչ ոք չի կարծում, որ անհնար է իրականացնել որակյալ կրթություն, հա։ Ինձ հետաքրքիր է անկեղծ, թե ինչու ենք նման, ոնց որ ասում են, մեր լսարանը ինչու է բաժանվել, հա, նման 4 տարբեր մակարդակների։ Եթե կան ցանկացողներ, ովքեր կուզենան իրենց կարծիքը արտահայտել, սիրով կլսեմ ձեզ, ես հետո ձեզ ճշմարտության, ոնց որ ասում են, պահը կգա։ Պատրաստ ենք, եթե ցանկանում եք միասնել ծախսերը եւ խոսեք, այո, ներկայացրեք, եթե ենթադրենք դուք ընտրել եք 2-ից 4 տարի հարկավոր, այդ տարբերակը փորձեք մեկնաբանել, թե ինչու եք այդպես կարծում։ Այո, մենակ պիտի խնդրեմ ներքևը ժպիտ եք տեսնում, սեղմեք ժպիտի վրա, որ ձեր ձեռքերը տեսնենք եւ միացնենք։ Դեռ ձեռքեր չեմ տեսնում, ժպիտի վրա սեղմեք եւ պատասխանեք կամ կիսվեք ձեր կարծիքով։ Շատ լավ։ Իմոտ գրված է Samsung Galaxy Ահա, անուն դեր 3 հոգի ունենք ձեր կարծիքով։ Հա, հիմա միացնում եմ առաջինը Samsung Galaxy, հա։ Կարող եք միացնել ցանկալի ձեր անունը ասեք ու խոսեք։ Լսում ենք ձեզ։ Ալո, բարի ձեզ։ Երևի նա Էլյանն ազգանուն չի գրվում, Սվետլանա Սահակյան։ Ինչու եմ կարծում 4 տարի։ Հավատացած եմ, այո, որ մենք ունակ ենք շուտ սովորելու, շուտ ըմբռնելու այդ փորձը, եթե սիստեմատիկաբար լինի սեմինարներ, հաստատ համոզված եմ, որ այդ ժամանակահատվածում մենք ի վիճակի ենք նոր գիտելիքներով զինվելու, նոր փորձառությունները ավելի շուտ ընկալելու։ Ահա, շնորհակալ ենք ձեր պատասխանի համար, ուրիշ կարծիքներ կամ թեկուզ։ Հա, Մարինե Արաքելյան, միացնում եմ բարձախոսը։ Բարև ձեզ։ Ես քննարկել եմ 5-ից 7 տարի է հարկավոր այդ ցուցանիշին եւ գտնում եմ, որ դա այն օպտիմալ ժամանակաշրջանն է, որպեսզի ուսուցիչները վերապատրաստվեն, վերազինվեն, ինչպես նաեւ տեխնիկայով զինվեն, նորարարությունները մարսեն եւ փոխանցեն սովորողներին։ Շատ լավ, ուրախալ ենք։ Արեմ Մելքումյան, միացրած եմ։ Ուժնում եմ բոլորիդ։ Ես քվյարկել եմ 7-ից 10 տարի է հարկավոր։ Իսկ երկու անգամ եմ քվյարկել, հաջորդ անգամ քվյարկեցի, որ 10 տարուց ավելի է հարկավոր։ Առաջնորդվել եմ հետևյալ սկզբունքով, եթե ներդնենք, մի սերունդ է հարկավոր, որպեսզի դպրոցը ավարտի, այսինքն 10 տարուց մինչև ներողություն առաջի դասարանից մինչև 12-րդ դասարան։ Այդքան անհրաժեշտ է, որպեսզի դպրոցն ավարտեն, իրենք լիարժեք յուրացնեն, հետագայում կարողանան կիրառել կյանքում։ Շնորհակալություն։ Ահա, եղավ։ Շատ լավ, եւ ունենք վերջին մասնակիցը Շուշան Գրիգորյան, միացրեք։ Այո, լսում եք ինձ։ Այո, լսում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եմ քվյարկել, մտածելով, որ բացի երիտասարդ կադրերից դպրոցներում կան ավելի ծառայող ուսուցիչներ, որոնց համար մի փոքր երկար է պետք պատրաստվել եւ գործիքներին տիրապետելու համար, եւ նոր մեթոդը դուք գիտեք շատ դժվարությամբ են իրենք ընդունում,
դրա համար մտածեցի 5-ից 7 տարին շատ ավելի նորմալ է։ Այսինքն նոր մեթոդը նախքան նախքան սկսել իրականացնելը պետք է ուսուցիչներին վերապատրաստել։ Այո, իհարկե վերապատրաստել նամանավանդ ստաժավոր ուսուցիչները մի փոքր դժվար են նորին ընտելանում, նոր ընդունում, իրենց պետք է երկար վերապատրաստում, ինձ թվում է, որպեսզի կարողանան այդ ամեն ինչը ընկալել, մարսել, հետո նոր իրականացնել։ Այո, այսինքն շարունակական գործընթաց պետք է լինի ուսուցիչներին վերապատրաստելու համար, որը այո, նաև զարգացման հետ կապված պիտի աշխատեն իրենց վրա։ Այո, շատ ողջույն, Իրինա, այլևս ձեռքեր չունենք։ Չունենք էլ պատասխաններ չկան։ Չէ, եթե մյուս հարցեր լինեն, հնարավորություն տա մյուսները պատասխանեն, եթե ես։ Մյուս հարցերը ավելի վերաբերվում են Edu Armenia-ի կրթության ոլորտի մասնակից, քանի որ Edu Armenia-ն կրթության ոլորտի մասնագետների կողմից նախաձեռնություն է, մենք ինչպես կարող ենք օգնել Հայաստանում որակյալ կրթության մոդել ներդնելու գործում։ Եվ այստեղ ունենք գերակշռող, ոնց որ ասում են, մասնակիցների գերակշռող մասը պատասխանել է, որ Edu Armenia-ն պետք է պարբերաբար մասնագիտական փորձի փոխանակում իրականացնի։ Հետաքրքիր է։ Ուրեմն ուրիշ ինչ ունենք, 24%-ը համարյա մտածում են, որ պետք է 3-4 ամիս տևողությամբ մասնագիտական վերապատրաստումներ իրականացնենք։ Եվ ունենք այստեղ շատ փոքր տոկոս մասնակիցների, ովքեր մտածում են, որ անիրական է մեր կողմից լուրջ օգնություն տրամադրել Հայաստան։ Հետաքրքիր այն, չի՞ եք նման կարծիքի։ Կարող եք, ովքեր որ պատասխանել են, հա, ովքեր որ այս տարբերակներն ունեն, կարող եք մեկնաբանել ձեր կարծիքը։ Լավ, նորից աշխատենք ձեռքերով, ես առաջ անիրական է լուրջ օգնություն ակնկալ էր։ Հետաքրքիր է, ինչու եք դենց կարծում։ Պատրաստ եք առաջինը կմիացնենք Վարդուհի Հովանեսյան, ձերքեք բարձացե։ Վարդու ջան, կարող եք միացնել ձեր բարձախոսը։ Չենք լսում ձեզ։ Չի միացել դերևս բարձախոսը։ Վարդու ջան, կարողանում եք միացնել։ Դուք հնարավորություն ունեք արդեն։ Եվ մյուս ձեռքերը, եթե կան մարդիկ, լավ, Վարդուհին կարծես թե խնդիր ունի, չի լինում, հա, միացնել ձեր մոտ, Վարդուհի ջան, փորձեք, դուք պիտի միացնեք էկրանի ներքևը ձախատված անկախ նայած հեռախոսով եք թե համակարգչով, ներքևը կտեսնեք բարձախոսը, որի վրա փիսեխմեք, գիծը բացեք։ Լավ, լսենք Վիոլետ Հովասապյանին, միացնում ենք։ Ողջունում եմ բոլորիս, լսվում է ձայնը։ Լսում ենք մենք ձեզ։ Ահա, շնորհակալ եմ։ Ողջունում եմ բոլորին, ես նույնպես ընտրել եմ հենց կապույտ տարբերակը, այսինքն պարբերաբար մասնագիտական վերապատրաստումներ փորձի փոխանակում հատկապես Edu Armenia-ի կողմից, որովհետև իմ կարծիքով ամենա գիտակ եւ փորձառու մասնագետները, ինչպես նաեւ շատ փորձի փոխանակում ունեցող հետեւյալ գործիքներին տիրապետող մասնագետները կարծես թե համախմբվել են այս խմբում, եւ ինձ համար մեծ պատիվ ու հպարտություն կլինի, որ ձեզ հետ աշխատելով որպես մանկավարժ առարկայի ուսուցիչ կարողանամ ես իմ փորձը փոխանակել, ինչու՞ չէ, ավելացնել իմ գիտելիքներն ու հենց հատկապես գործիքներին տիրապետելու ունակությունն ու կարողությունը ունենամ։ Ես կարծում եմ, դուք մեծ օգնություն եք ցուցաբերում եւ շատ բան եք ձեզանից սովորում, այսքանը շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ նման կարծիքի համար։ Անկեղծ, իսկապես անկեղծ էր իմ ասած պատասխանը, հնչեցրած խոսքերը։ Իրոք այնքան բան ենք սովորում, որ հեռավար եղավ բոլորս խառնված իրար, հա, շփոթված,
սարսափած ինչու չէ նույնիսկ սա ինչ էր, այս ինչ նորություններ եւ այլը, որպիսի կարողանանք համակարգչենք, ինչ տեսեք նշում ենք, որ փորձառու տարիքն առած ուսուցիչները մենք էլ երիտասարդներս կամ միջին տարիքի գտնվողներս եւս կարիք ունենք իսկապես այդ փորձը ունենալու, կիրառելու ինքնուրույն, թեպետ մեզ օգնողներ հարկավոր կլինեն, բայց ինքնուրույն էլ կարողանանք ամոթը այս տարում չիմանալը, էլի սովորելը ամոթ չի, չէ իմանալ, ահա համամիտեմ ձեզ հետ, նամանավանդ որ նոր կրթության մոդելները հենց դա են խրախուսում, հա, այո, որպեսի ձևավորվի սովորող հասարակություն, թե ճիշտ է, կարծես վազքի է մեզ տանում, կարծես մեզ ասում է հասիր, կարող ես հասիր, վազիր մեր հետևից, 21-րդ դարի թելադրանքն է, չէ, տեխնիկայի դար է կարելի ասել, եւ դրանով իսկ մենք պետք է կարողանանք հասցնել, մենք մեր ներուժը պետք է դնենք, իհարկե ձեզ հետ միասին, ձեր օգնության հետ միասին, որպեսզի հասնենք արդյունքի, այո, շատ ճիշտ իրոք, ահա Մարթուի միացրած է, ահա շնորհակալություն, բարև ձեզ, ես կողմ եմ այն փաստին, որ այո ես արդեն գրեթե 4 ամիս եմ մասնակցում եմ ձեր հրաշալի դասընթացին, ահագին բան եմ սովորել, ես չեմ ամաչում ասելու, որ իսկապես ահագին բան եմ սովորել, որ մինչև ես չգիտեի, երբևէ իմ կյանքում չեմ պատկերացրել, որ իմ մանկավարժական գործնեության իսկապես մայրամուտին ես կընդգրկեմ այսպիսի մի հրաշալի դասընթացի եւ այսպիսի մի հարուստ գիտելիքներով ես իմ մանկավարժական գործնեությունը ուրեմն փորձեմ ավարտել, իսկ եթե ինչ որ ձևով է, եթե երևի մի քիչ շուտ ասեցի ավարտել, ամեն դեպքում աշակերտներին հարուստ գիտելիքներով կկարողանամ զինել, օգտվելով հնարավորությունից շնորհակալություն եմ հայտնում, եւ միևնույն ժամանակ հորդորում եմ բոլոր այն ուսուցիչներին, ովքեր կցանկանան մասնակցել նման միջոցառման, նման վերապատրաստմանը, ժողովուրդ ջան, միացեք, վերապատրաստվեք, հրաշալի նախաձեռնությունը, հրաշալի գիտելիքների զինանոցով կարող եք զինվել եւ մուտք գործել դպրոց, հոգաչափ շնորհակալ եմ ձեր աշխատանքից, շնորհակալություն ձեզ, նույնպես շնորհակալություն Վարդուհի, շնորհակալ ծացված ենք, Սվետլանա Սահակյան, հետո Արևը Մելքումյան, հետո Գայանե Մանացյան, հա հերթով դրան Սվետլանա Սահակյան, ուրեմ ես կիսում եմ իմ գործընկերուհիների կարծիքը, այո համաձայն եմ, որ Եդու Արմենյան մեզ շատ բան է տվել, ես մասնակցել եմ Հայաստան, Արցախ, Թուրք այդ համաժողովին եւ բավականին մեծ գիտելիքներ եմ ձեռք բերել, փորձառություն նույնպես, ուղղակի անկախ մեր կամքից երբեմն դուրս ենք մնում, ես կուզենայի այնպես լիներ, որ ոչ մի սեմինարից դուրս չմնայի, միայն այս անցած սեմինարի ժամանակ տեխնիկական խնդիրների պատճառով երբեմն դուրս էի մնում, դուք զգուշացրեցիք նաև Սեյդա ջան, որ դուրս ենք մնում, ներսու դուրս ենք անում, մեր կամքից անկախ է եղել, ամենայն դեպս շատ շնորհակալ ենք ձեզանից ձեր այս հնարավորությունը, որ ընձեռել եք մեզ սովորելու նոր անոր գիտելիքներ ձեռք բերելու համար, անչափ շնորհակալ եմ ու կցանկանայի, որ բոլոր սեմինարներին էլ մասնակից լինեի, ուք ազատ եք ժողովուրդ ջան, մենք այլևս սահմանափակում չունենք Zoom հարթակում, Zoom ներողություններին, մեր Zoom հարթակը արդեն 1000 մասնակցի հնարավորություն է տալիս, ժամային սահմանափակում չունենք, այնպես որ հանգիստ, շատ լավ, շնորհակալություն ունենք Արև Մելքումյանին, երկու ձեռք էլ ունենք, հա Իրինա, եթե դեմ չես լսենք, ես դեմ չեմ, ես սիրով լսում եմ, ես ընտրել եմ վերապատրաստումներ պետք է իրականացվեն 3-4 ամիս տևողությամբ եւ վերապատրաստումները այսպես ձևական բնույթ չկրեն, ինչպես շատ անգամ լինում է Հայաստանում, եւ հենց այն վերապատրաստումը, որի միջով որ մենք հիմա անցնում ենք, այդ նոր արար մեթոդները այսպես բարդ և դժվար հասանելի, որպեսզի ուսուցիչը ինքը փնտրի, մտնի այդ ամեն ինչի մեջ, ձեռք բերի, դարձնի իրեն, գիտելիքը իրեն դարձնի և հետագայում կիրառի, ինչու կողմ չեմ այսպես մյուս տարբերակներին, որովհետև մի Zoom հանդիպման ընթացքում դժվար թե կարողանա ուսուցիչը
ձեռք բերել այն բոլոր հմտությունները, որոնք որ մենք ձեռք բերեցին 3-4 ամիսների ընթացքում, անկում գիշերներից հետո։ Ես ուզում եմ այդպես վերապատրաստման։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ ենք մենք ձեզ նույնպես։ Հետաքրքիր ես նաև լսել այն մասնակիցներին, ովքեր որ պատասխանել են, որ անիրական է ակնկալել որևէ լուրջ օգնություն։ Ունենք երևս 3 մասնակից, Կարանե Մադաթ, Լուսինե Մալխասյան եւ հետո կմիացնեմ Մարինա Արաքելյանին, հա՞։ Լսենք Կարանե ձեզ։ Միացեք։ Միացնենք միկրոֆոնը։ Բարի երեկո բոլորին, պիտի ասեմ, որ համավարակը կարծես թե տվեց հնարավորություն վերհանելու այն խնդիրները, ինչը կա կրթական ոլորտում, եւ տվեց հնարավորություն տարբեր վերապատրաստումների հարթակներ ձևավորելու եւ այդ հարթակներում զարգացնելու մասնագիտական հմտությունները, ունենալու անձնային աճ եւ հեռանկար տեսլական, այսպես ասած, 21-րդ դարի սովորողի կերտման։ Ինչ վերաբերվում է Էդու Արմենիա հարթակին, պիտի ասեմ, որ նա եզակին չէ, որ իրականացնում է վերապատրաստումներ։ Պիտի ասեմ, որ Էդու Արմենիայի հարթակը հնարավորություն է տվել ոլորտի լավագույն մասնագետների այդ հարթակում դրսևորվելու, ինչպես հայ, այնպես էլ միջազգային ճանաչում ունեցող եւ արտերկրի մասնագետներ, ովքեր կրթական ոլորտի փորձագետներ են եւ նորարարներ են նաեւ գաղափար ներմուծողներ են, նոր գաղափարներ գեներացնողներ են, այսպես ասեմ։ Ընտրել եմ, որ պետք է 3-ից 4 ամիս պարբերականությամբ վերապատրաստումը, քանի որ չի կարելի, ինչպես Արևը հարգարժան նշեց, չի կարելի մեկ հանդիպման ժամանակ ձեռք բերել վարպետության աստիճանի հմտություն, նույնիսկ 3-4 ամսվա ընթացքում դա դեռ վարպետության չի հասնում։ Սակայն եթե ուսուցիչը ինքը նպատակային սովորող ուսուցիչ չէ, 3-4 ամիս էլ լինի, մի տարի էլ լինի, բավարար չի լինելու։ Շատ կարևոր է մեր դիրքորոշումը, թե մենք ինչ դիրքորոշմամբ ենք մասնակցում այդ վերապատրաստմանը։ Մենք մասնակցում ենք վերապատրաստմանը, որպեսզի մասնակցենք վերապատրաստմանը, թե մասնակցում ենք վերապատրաստմանը, որպեսզի ունենանք հմտություն եւ կարողանանք լուծել իրական խնդիրներ, որոնք մենք ունենք մեր իրական կյանքում եւ առօրյայում դրանք շատ ավելի ակնհայտ կլինեն։ Կարծում եմ, որ 3-4 ամիս վերապատրաստումից հետո նախընտրելի է, որպես առաջարկ, եթե կլինի, լինեն նաև բաց հարթակներ փորձի փոխանակման եւ մենթորական աջակցման, որպիսի դժվարությունների ընթացքում կարողանան այն մասնագետները, ովքեր փոքրի շատ է տիրապետում են որոշակի հմտությունների, որոշակի գիտելիք են կուտակել, թե ինչպես պիտի ձևավորեն 21-րդ դարի սովորողին, իրենք իսկ լինելով այդ գործընթացի մեջ եւ աճելով որպես 21-րդ դարի մանկավար, կարողանան այդ մենթորական աջակցությունը ստանալ առավել փորձառու մասնագիտական միջավայրում։ Կարծում եմ, եթե դրա ապահովումը լինի, ապա Էդու Արմենիա հարթակը իրոք կլինի այն բացառիկ հարթակներից մեկը, որը ի բարօրություն հայ կրթության է աշխատում, իհարկե նաև այդ գլոբալիզացման ընթացքում պահելով ազգայինը եւ արժեվորելով մեր հայի տեսակը 21-րդ դարի կոմպետենցիաներով հարուստ հայի տեսակը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ կանե։ Ունենք Մարինե Արաքելյան, միացել եմ ձեր բարձրախոսը, կարող եք խոսել։ Բարի, շնորհակալություն, ողջունում եմ բոլորին, բոլոր մասնակիցներին եւ իմ կոլեգա Իրինա Ղազազյանին հերվից։ Ես իհարկե Հայաստանում չեմ այս պահին, Օմանում եմ, աշխատում եմ այստեղի համասարաներից մեկում որպես հրավիրված դասախոս, բայց ծանոթ եմ հայաստանյան կրթության բոլոր հիմնախնդիրներին եւ նաեւ այն բոլոր հնարավոր լուծումներին, որոնք գուցե օգնեն թե ուսուցիչներին, թե աշակերտներին եւ թե ադմինիստրացիային կարգավորելու այն բոլոր ընդհանրենք խնդիրները, որոնք կարող են ծագել ուսումնական գործընթացը առավել արդյունավետ դարձնելու համար։
Ուզում եմ մի քանի տեսակետ հայտնել, լինելով նաև դպրոցի ուսուցչուհի նախկինում, հետո համասարանի դասախոս, հետո նաև teacher trainer IRX-ի ու Axels-ի շրջանակներում, ուզում եմ մի փոքր ուշադրություն հրավիրել այն կարծիքի վրա, որ բոլոր ենթադրենք փորձառու ուսուցիչները, որոնք ավելի երկար փորձառություն ունեն դասավանդման ընթացքում, գուցե իրավաս գուցե այսպես ասեմ ունակ չեն վերցնելու կամ ընդհորնակելու կամ կիրառելու գործիքներ, որոնք 21-րդ դարում կապահովեն արդյունավետ ուսուցում կամ դասավանդում տարբերակը։ Ասեմ, որ ես տարիքով 58 տարեկան եմ, պատկանում եմ ավակ սերունդին ուսուցիչների եւ իմ գործնեության ընթացքում ավելի շատ զբաղվել եմ ինքնակրթությամբ, թեպետ սովորել եմ ամերիկյան տարբեր համալսարանում եւ տարբեր ծրագրերով ամերիկան վերապատրաստվել եմ 2004, 2005, 2009 թվականներին, բայց հենց այս իմ օրինակով ուզում եմ երիտասարդ կադրերին ողջունել եւ ոգեշնչել, որ շատ կարեւոր է ինքնակրթությունը։ Գնահատում եմ Edu Armenia-ի բոլոր ջանքերը, հիրազեկ եմ եւ Facebook-յան հարթակից եւ իրենց կայքից ինչ գործառություններ են կատարվում ուսուցիչների խնդիրները լուծելու եւ վերապատրաստման գործիքներ առաջարկելու, որպեսզի դուք վերցնեք եւ այն փորձեք իրարել ձեր դասավանդման ու ուսումնառության ընթացքում, բայց ուզում եմ նաեւ ձեզ ասել, որ որևէ գործիք այնքան արդյունավետ չի կարող լինել, եթե դուք ինքները չփորձեք տեղայնացնել այդ գործիքը ձեր դասապրոցեսի ընթացքում, ունենալով ձեր ուսուցիչների, գոլեգա ուսուցիչների եւ ձեր աշակերտների հիմնախնդիրները որպես թիրախ ձեր ընկալման եւ ձեր ուրեմն գիրառման ոլորտում։ Այդ է պատճառը, որ ես փորձեցի այսօր միանալ այս համաժողով, այսպես ասած վեբինարին, որովհետև ուզում էի լսել շատերի կարծիքը, ուզում էի հասկանալ այն ստատիստիկ տվյալները, որոնք ձեր քվեարկության արդյունքում դուք ունեք, եւ տեսա, որ շատերը գտնում են, որ 7-ից 10 տարի կամ 4-ից 6 տարի գուցե տևի այս ամբողջ process-ը, որպեսի մենք ունենանք 21-րդ դարին հարիր կրթական համակարգ եւ ուսուցիչների արժեքային համակարգ եւ այլն։ Փորձեմ ձեզ իրազեկել հետեւյալը. 2005 թվականին մենք մեր ուսուցիչների խմբով, որում էին Սերո Խաչատրյանը, Սիլվա Պետրոսյանը, ձեզ լավ ծանոթ անուններ, Անահիտ Զորաբյանը եւ ելի մարտիկ 6 հոգով մենք ստեղծեցինք ուսումնական դասագրքեր ուսուցիչների համար վերապատրաստվելու, որտեղ մենք կիրառել ենք know do be framework, այսինքն իմանալ, կատարել եւ լինել։ Երբ որ ես լսեցի այս զեկուցումը Իրինայի, մեր շատ հարգարժան գոլեգայի Իրինայի, ուրեմն կատարմամբ եւ նրա այսպես շատ հրաշալի մեկնաբանությունները Դելորի հիմնասյուների հետ կապված, ես մի բան փորձեցի հասկանալ մինչև այս վեբինարի նույնիսկ մասնակցելը, որ ընդհանրապես այստեղ ավելացել է learning to live together հիմնասյունը, որը նաև այս ամբողջի մեջ փորձում է գեղեցիկ համեմունք բերել մեր կոլեկտիվ մտածողության, մեր ինքնակրթության եւ այլնի համար, որպեսզի մենք կարողանանք ավելի մեծ հարթակներ ստեղծել թիմային աշխատանքում եւ խմբային աշխատանքում եւ այլն, ոչ միայն մեր անձնական ուսումնառության ընթացքում, այլ նաեւ թե ինչպես ենք մենք թիմային աշխատանք անում մեր գոլեգաների հետ։ Իմ այս ելույթը ոչ այնքան հարցադրում է մեր հարգարժան մասնակիցներին եւ կազմակերպիչներին ու մեկ այսպես ասեմ, սեմինարավարին, այլ որքան մի փոքր օրինակի, այսպես ասեմ, ներկայացում իմ անձնական կյանքի միջոցով, ցույց տալու, որ նույնիսկ 90-ական թվականներից սկսած մինչև մեր օրերը, եւ ելի ինչքան որ Աստված ինձ կյանք կտա, ես զբաղվում եմ ինքնակրթությամբ։ Ու եթե մենք փորձենք իրազեկվել աշխարհում եղած լավագույն մեթոդների, լավագույն հարթակների մասին ու փորձենք դրանք ֆիլտրել մեր իմացության դաշտի միջոցով, եւ Edu Armenia-ի հրաշալի այս նախաձեռնությունները մեզ կօգնեն ավելի արագ այդ նպատակին հասնել, քան մենք կարծում ենք, որ 10 տարի կամ 7 տարի գուցե մեզ պահանջվի մեր
վերջնական թիրախային հարցադրումները լուծման հասնելու ուղությամբ։ Եթե կան կարծիքներ, խնդրեմ կարող ենք քննարկել, բայց այսպեսիներ իմ փոքրիկ, այսպես ասեմ, մի փոքր երկար կներեք, եթե ձեր ժամանակից շատ խլեցի, բայց մեկնաբանությունը, որպեսի ցույց տամ, որ ինքնակրթությունը լավագույն մեթոդն է մարդկանց առաջ մղելու եւ նաեւ թիմակիցների հետ լավագույն արդյունքները ստանալու համար։ Շնորհակալ ենք Մարինե ձեր կարծիքի, ձեր առաջարկությունների համար։ Միանշանակ համամիտ եմ ես քո հետ ինքնակրթության հարցում, այն էլ պետք է նշեմ նաև, որ այսօրվա ժամանակ այդ ինքնակրթությունը շատ ակտիվ գործընթաց է, հա, որը որ օրվա կտրվածքով քո ժամանակի երևի թե եթե ոչ 50%, այլ 30%-ից ավելին վերցնում է, որպեսզի լինես քո մասնագիտության մեջ, քո ոլորտի մեջ առաջադեմ գաղափարների կրողը, կամ գոնե այդ գաղափարներին ծանոթ լինես։ Սակայն մի բան ասեմ քեզ, Մայնե, ինքնակրթվելու համար այսօրվա դրությամբ դու պետք է տիրապետես անգլերենի, հա, դա անհերքելի փաստ է, որ այսօրվա դրությամբ գիտելիքը անգլերեն լեզվով է հաղորդվում, տարածվում, եւ այդ իսկ պատճառով մենք Հայաստանում ունենք այդ սահմանափակումը, երբ որ մասնագետների համար այնքան էլ հասանելի չէ արդի գիտելիքը, որը որ իհարկե քեզ համար, ինձ համար, ովքեր որ անգլերենի մասնագետներ են, հա, իրենց համար դա խնդիր չէ։ Դրա համար մենք EduArmenia-ի հարթակի միջոցով փորձում ենք այդ գիտելիքը հնարավորինս մաչելի ձևով հայերենով մատուցել մեր հայաստանյան, ոնց որ ասում են, կրթական համակարգի անդամներին։ Եվ այո, եւ նաեւ քաջալերում ենք իրենց, որպեսի փորձեն իրենց անգլերեն լեզվի մակարդակը բարձրացնել, որպեսի դառնան իրոք ինքնակրթվող ուսուցիչներ կամ ինքնակրթվող մասնագետներ։ Դա է խոչընդոտը, որ այսօր մենք փորձում ենք հաղթահարել։ Մարինեին գուցե սպասենք մեր հարթակում, հա, Մարինե Առաքելյանին, հուսնանք Մարինեն գուցե մեկ անգամ էս հյուր գա եւ իր փորձով կիսվի։ Իրինա, եւս երկու ձեռքեր ունենք, եթե չմիացնեմ կնեղանան ինձ ունո, դեմ չես։ Ես սիրով կլսեմ, ինչ-ինչի մասն է խոսքը։ Իրան, Մերի ջան, միացրեք։ Շնորհակալ եմ հնարավորություն տալու համար, հուսով եմ լսում է։ Այո, լսում ենք։ Լսում ենք ձեզ։ Ուրեմն բոլոր արտահայտվեցին, բոլորն էլ գործող ուսուցիչներ էին, համաձայն են բոլորի կարծիքի հետ, որ EduArmenia մեծ հնարավորություն է տվել, բայց եթե թույլ տաք մի փոքր լրացում, այսինքն կար մի խաղ, օրինակ ես ֆիզարձակուրդում գտնվող ուսուցիչ եմ, ու այդ մի տարին, որ իրենք այսպես թե այնպես փորձել են գլուխ հանել այդ գործիքներից կրթական, ես տանն եմ եղել։ EduArmenia-ն եւ մնացած, ասենք, վերապատրաստող խմբերը շատ մեծ հնարավորություն էին, որ այն մարդով տանն է եղել այդ մի տարվա ընթացքում, լիարժեք պատրաստվի նոր ուսումնական տարվան, զինվի, ես ասենք փորձի փոխանակման հնարավորություն չեմ ունեցել, տանն եմ եղել, եւ թերևս մի փոքրիկ sense խմբի ֆիզարձակուրդում գտնվող ուսուցիչների անունից եւ այն ուսուցիչներ, ովքեր այս տարի ավարտել են ու պետք է դպրոց մտնեն ապագա ուսուցիչների անունից եւս շնորհակալություն հայտնեմ։ Փորձի փոխանակումը շատ կարեւոր է, հատկապես այնպիսի դպրոցում աշխատողների համար, ինչպիսին որ ուսուցչական համակազմը փոքր է եւ այդքան էլ մեծ հնարավորություն չունի փորձի փոխանակման, այսպիսի հարթակները հիանալի հնարավորություն են։ Եվս մեկ անգամ շնորհակալ ենք։ Մենք նույնպես շնորհակալ ենք ձեզ մեր աշխատանքը դիտելու համար։ Եվ Ժենյա, ձեզ ենք միացած, հիմա չեմ գտնում, պիտի որ միացած լինեի։ Միացած է, բարև ձեզ։ Ողջունում եմ բոլորին։ Ես կուզեի անդրադառնալ, Իրինան նշեց, որ որոշ մասնակիցներ նշել են, որ անհնարին է ինչ որ լուրջ օգնություն EduArmenia կողմից։ Վերջերս մասնակցելով 4 ամիս տևած վերապատրաստմանը, հավատացնում եմ բոլորին եւ նաեւ խորհուրդ կտամ, եթե լինի եւս մեկ հնարավորություն նման երկարատե վերապատրաստման մասնակցեն, քանի որ եթե չասեմ արմատապես, ապա էապես փոխում է մեր վերաբերմունքը կրթության կազմակերպման գործընթացին, եւ եթե մենք ուզում ենք
սովորել եւ նոր իմանալ այդ հնարավորությունը մեզ այս հարթակը ընձեռում է։ Մեկ անգամ եւս շնորհակալություն եմ ուզում հայտնել նաեւ այս հարթակում ձեր նվիրվածության ու այդ երկարատև որակյալ վերապատրաստման համար։ Շատ շնորհակալ ենք ձեզ, Ժենյա, որ գնահատում եք եւ առավելագույնս փորձում եք վերցնել, հա, այդ ընթացից ապրեք ձուք։ Ես ուրեմն ամփոփեմ, հա, Սեդայ, թե ուրիշ ունենք մասնակիցներ։ Մասնակից կար, ես հիշեցի, որ միացրեցի, բայց հիմա չեմ հիշում, Լուսինե Աննով է կարծես, թե, եթե միացրել ենք, Լուսինե Մալխասյան, ասելիք ունեք, Լուսինե։ Եթե ունեք, միացնում եմ, եթե խոսում եք, խոսեք, եթե չէ, որովհետև դեթո ձերքի իջավ։ Հա, Վարդուհիջան, եթե Բարևձեզ, Լուսինե Մալխասյանի անունը ես էի խոսողը, ես Գեղուհի Խանդոյանն եմ, հարցել եմ անգավաշ իր անունով է Zoom ծրագիրը։ Շնորհակալություն ձեր այս հնարավորության համար, որ տանը նստած հնարավորություն ունենք մասնակցելու նման սեմինարների եւ այս մի ամսից ավել Տիգին Թամազյանի օգնությամբ մասնակցել ենք բազմաթիվ դասընթացների, փորձառու մասնագետների, դասախոսների, այսօր նաեւ մասնակցեցինք ձեր ծրագրին։ Ես գտնում եմ, որ անհնարին ոչինչ չկա։ Սա մի մեծ հրաշք է, որ մենք տանը նստած հնարավորություն ունենք շփվելուց էս հետ, իմանալու իսկան տեղեկատվություն։ Սա արդեն ինքնին շատ մեծ աշխատանք է եւ շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին, մասնագետներին եւ ինքնակրթությունը, այո, շատ համամիտ եմ, ես ինքս արդեն 59 տարեկան եմ, քաշաթաղում եմ, բնակվում, ավարտել եմ Մեսրոպ Մաշտոցի համալսարանը եւ առ այսօր սովորում եմ, չեմ դատարում սովորել, չեմ թաքցնում, սովորում եմ եւ մեր փորձառու մասնագետների դասախոսների ծրագրերից օգտվում եմ, կիրառում եմ եւ ամեն անգամ զգում եմ, որ անընդհատ լրացնելու շատ-շատ բան կա։ Շնորհակալություն ձեզ բոլորի կազմակերպիչներին եւ հույս ունեմ, որ ես համամիտ եմ 7-ից 10 տարում, որ մեր ուսիշները նաև մեծ աշխատանք ունեն կատարելու ծնողների հետ, մեր հաստատության մեջ, ծերնդի մեջ այնպես հաստիրագել հաջողականությունը, աշխատասիրությունը, ծգտումը նորին եւ մեր հայ գալիսերը եւ ներկա սերունդներին, ցտվում է, որ անհնար ոչինչ չկա, կհասնի մեր Հայաստանը շատ բարձր, ավելի բարձր մագարտակների ուսման եւ բոլոր բնակավայրերում։ Շնորհակալություն բոլորիդ։ Այսքան է, շնորհակալություն։ Իրինա, խոսք եմ տալիս, վեր խոսնակն է, ներուժ վերջի մասին։ Շնորհակալ եմ։ Ես շատ կարճ կխոսեմ, գիտեմ, որ ժամանակը շատ թանկ է։ Միանում եմ իմ կոլեգաներին, ես այն բախտավորներից եմ, որ մասնակցել եմ այդ 4 կարելի ասել անցյալ վերապատրաստմանը։ Ինքս ինձ ուղղելով շատ արագ պատասխանեցի հարցին, ուզում եմ մի բան ասել, ճիշտ է, նշել եմ 3-4 ամիս տևողության մասնագիտական վերապատրաստմանը, բայց կարծում եմ երևի թե որ չշտապեի, կնշեի վերջինը, հա, առաջին, երկրորդ, երրորդը։ Ինձ թվում է ոչ մեկ մյուսին չի խանգարում եւ 4 ամսյա վերապատրաստումն է պետք եւ պարբերաբար փորձի փոխանակումը, ինչու՞ չէ նաեւ վեբինարները և համակարգված ինտերվալներով ամեն ինչը։ Իհարկե շատ ճարաբերնացություն թող այսպես ասած չհնչի, բայց ամեն դեպքում ես մոտ մի տեսակ դատարկություն կա։ Ես ուղղակի ֆիզիկական հոգնածություն եմ զգում, բայց հոգեպես դեռ անկեղծ ասած ես ուզում եմ, որ լինի շարունակական այս ամենը։ Դրա համար ճիշտ եմ նշել եմ 3-4, բայց կուզեի, որ լիներ այդ 3-ը միասին։ Շնորհակալ եմ բոլորին, Էդու Արմենիայի հզոր թիմին։ Շնորհակալ եմ։ Մենք ձեզ նույնպես շնորհակալ ենք, դուք էլ եք մեր թիմի անդամները եւ մենք ակնկալում ենք, որ դուք նման որակի վեբինարներ կամ նման մակարդակի գիտելիքներ կարող եք հաղորդել ձեր կոլեգաներին, հա՞։ Այստեղ ընդհանրապես հարկավոր է երևի թե ցանկություն ունենալ եւ ընթացքում բոլոր խոչընդոտները հնարավոր է հաղթահարել։ Ուրիշ մասնակից չունենք, Սեդա։ Չէ, ոսկե տվեցի վերջինն է։ Հա, դե լավ, ուրեմն ես վերադառնամ մեր ոնց որ ասում են վերջին սահիկին։
եւ ձեզ հաղորդեմ հետեւյալ տեղեկությունը։ Ուրեմն այն երկրները, որտեղ որ հաջող կարողացել են անցում անել նոր մոդելների, հա, այդ երկրներում ուրեմն իրենք ինչ են ունեցել։ Իրենք ունեցել են մասնագետների եւ հանրության կողմից ընդունելի չափանիշներ, որոնք թույլ են տվել բոլորին դատել փոփոխությունների արդյունավետության մասին։ Իրենք կարողացել են իրականացնել շարունակական երկխոսություն ուսուցիչների եւ տեղական համայնքների միջև, որի միջոցով կարողացել են կարիքները գնահատել եւ ուսուցիչների եւ համայնքների, եւ նաեւ իրենք ունեցել են ֆինանսական, տեխնիկական եւ մասնագիտական լուրջ աջակցություն։ Ուրեմն այս երեք, ոնց որ ասում են, տարերը ներկա են եղել իրենց իրականության մեջ, և շնորհիվ դրանց զարգացած երկրները կարողացել են անցում անել կրթության նոր մոդելների։ Եվ եթե հարցեր չունեք, մենք եզրափակենք մեր այսօրվա վեբինարը։ Եթե հարցեր կան, սիրով կպատասխանենք հարցերին։ Եթե հարցեր կան ոչ միայն հիմա, գուցե պետք է մոռանալ այդ Արմենիայի մասին, այլ թեման Դելորի հիմնասյունները, ինչ հարցեր կան, վերադառնալով եք ընդամենը երկու շաբաթ հետո դպրոց, որ հիմնասյունը, ինչպես եք իրականացնելու, կարող եք իրականացնել, չեք կարող, հիանալի հնարավորություն է հիմա 1-2 գաղափար գոնե այստեղից տանել ու կիրառել։ Մերի Մովսիսյան, նորից ձեր բարձացեցիք, միացնում եմ, եթե հարցեր կան, ժողովուրդ, պահանջատեր, հա, սիրում եք այդ բառը, ուսուցիչների նման պահանջեք մեզ այնց ձեր հարցերի պատասխանները։ Մերի ջան, լսում ենք ձեզ։ Ներեցում դա պատահաբար է ստացվել, քանի որ չկա ամեն ինչ լավ շնորհակալություն։ Շատ լավ, քանի չկա, կան հարցեր, որոնք վերաբերում են ոչ թե հարթակին Էդո Արմենիայի, այլ Դելորի հիմնասյուների կիրառությանը, կլինի պարտեզ, դպրոց, բուհ։ Ինչ եք կարծում։ Անի ջան, երևի վերջ տանք տեսա ձայն։